Էսի այն թափ գյուղի կենտրոնական փողոցներից է, չէ՞։ Կենտրոնական չի, 13 փողոց։ 13 փողոցում ահավոր վիճակ, հակասանիտարական։ Հա, բայց կապ չունի, հակասանիտարական վիճակ է, ամբողջը աղբ։ Լստեն այ։ Ասեմ ավելին, ինքը սեփական տարածք է, տնամերձ տարածք է, բայց սեփականատերը երևի երկրում չի, թե չի, որովհետև բնական է ժողովուրդը երևի։ Մի բեռնատարի չափ աղբա։